Գարց պայլադագեց շադոնց արդեն ամբոդած երգինքը մեր, և հոն դրակեց ադրջանակմը, և դրակեցին վիշներ, դրակեցին մեկ-մեկ, իսկ երբեմն ալ միասին, դրակեցին հայորեն. Եվ այսպես դրակում են ձնունտարավ եղանակ, ձնունտարավ կայլերկմը արդարություն բարդացրող, Կայլերկը երկեցին գդրիչներ, Կայլերկը երկեցին մարդիկներ, երկեցին հաջախ, երկեցին հաստատորեն, իսկ երբեմն ալ հոգնությամբ, երկեցին զենիցերին, իսկ երբեմն ալ փանդերեն, բայց միշտ, միշտ երկեցին հայորեն. Թող այս երկը նվիրվի այդ կայլերկի հավադարի մարդիկներուն ամեն գող, թող նվիրվի անոնց, ըլլանանոնք ներս թե դուրս, թող նվիրվի անոնց, ըլլանանոնք այստի աշխարհ թե անցի, բայց միշտ, միշտ թող նվիրվի Արևին գարգուդին թեպուտ պորանի, մայթեր ու բողոցի ու պանգիների, գսպասեք, գհալացեք ու գհարվածեք, ամեն ուր, ամեն դեր ներգայեք դուք, հայոց մարդիկներ, մեր այսօրվան անվերջան ֆեդային Հայոց մարդիկներ, հայոց մարդիկներ, ազատության սիրուն սովող չան զինվորներ, հայոց մարդիկներ, հայոց մարդիկներ, Ռոստոմի ու Թումանի կաչտրտիներ, բռնակալ թուրքը հարվածով դեղակու աղջիկներ, խղճի մարդիկներ, կամքի մարդիկներ, Հայոց մարդիկներ Նպատակը ձեռքով չտուլանա Արտար գնդակը ձեռքով միշտ բազմանա, բազուկները ձեռքով ավեղեր ժամրանան, խումբերը ձեռքով միշտ միշտ խտանան, Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ, մեր այսօրվան անվերջան ֆեդային, Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ. Ազատության սիրուն սովող չան զինվորներ, Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ, Ռոստոմի ու Թումանի կաչտրտիներ, բռնակալ թուրքը հարվածով դեղակու աղջիկներ, խղճի մարդիկներ, կամքի մարդիկներ, Հայոց մարդիկներ.